Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, եթերում արձագանք հերոստանկերությունն է, մենք սկսում ենք մեր հերթական հաղորդումը։ Այս օրերին ողջ քրիստոնյա աշխարհը, հատկապես կաթոլիկ աշխարհը տոնում է Քրիստոսի ծնունդը, որն համարվում է տարվա ամենամեծ տոնակատարությունը։ Merry Christmas! Հարգելի բարեկամներ, եթերում արձագանք հեռուստաընկերությունն է, մենք շարունակում ենք մեր հաղորդումը նորություններով։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը միաձայն 100 կողմ ձայնով ընդունել է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրկում լրացում կատարելու մասին օրենք։ Դրա նպատակը կաշառակերության դեմ պայքարն է, նախատեսվում է, որ քրեական պատասխանատվությամբ 3-ից 6 տարի կազատազրկվեն ապօրինի հարստացած այն պաշտոնատար անձիկ, որոնց գույքի ավելացումը գերազանցում է նրանց օրինական եկամուտից և որը չհիմնավորվում։ Օրենքը ուժի մեջ կմտնի 2017 թվականի հուլիսի 1-ից։
Իսրայելը եւ Ադրբեջանը ռազմաարդյունաբերության ոլորտում տարիների ընթացքում շուրջ 5 միլիարդ դոլարի պայմանագրեր են կնքել, որոնց մեծ մասը արդեն կատարվել է, ասել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Ադրբեջանից հիմնականում նավթ է արտահանվում Իսրայել, Ադրբեջանը Իսրայելի ռազմաարդյունաբերության հիմնական գործընկերներից է։ Ըստ նախկինում ձեռք բերված պայմանավորվածությունների, Ադրբեջանի բանակը Իսրայելից գնել է անօթաչու թռչող սարքեր, հականավային հրթիռներ և այլ զինամթերքներ։ Պոլսո հայոց նոր պատրիարքի ընտրությունների համար Ստամբուլի հայ համայնքը քննարկումներ է անցկացնում։ Քննարկումների ընթացքում նշվել է, որ պատրիարքի ընտրության հարցը պետք է բարձրացվի թուրքական խորհրդարանում հայ պատգամավորների կողմից։ Խորհրդարանի ժողովրդահանրապետական կուսակցության հայազգի պատգամավոր Սելինա Դողանը ասել է, որ համայնքի ներքին խնդիրները իրենց օրակարգում են, սակայն անիմաստ է մտածել, որ դրանք լուծում կստանան Միլի Մեջլիսում։ Համայնքի անդամների հետ հանդիպման նախաձեռնողները ասում են, որ պետք է ծանոթանալ բոլոր թեկնածուների հետ, գիտենալ, թե նրանք ինչպես են ծառայելու համայնքին ու ընտրել նրան, ում համայնքը կորոշի, գրում է Ակոստերտը։ Սիրով հայտնում ենք մեր հայրենակիցներին, որ Արձագանքի հաղորդումները կարող են դիտել բացելով ardzagangtv.com website-ը։ Հատկապես մեր այն հայրենակիցները, որոնք չունեն հնարավորություն մեր հաղորդումները դիտել հեռուստաէկրանից, կարող են դիտել կոմպյուտերի միջոցով, ցանկացած ժամին, ցանկացած երկրում ու քաղաքում։ Ուրեմն հիշեք, ardzagangtv.com եւ Արձագանքը կբացվի ձեր առջև իր հաղորդումներով։ Ավարտվել են Իրանի հետ սահմանաբերձ Հայաստանի Մեղրի եւ Ագարակի շրջանների գազատարի կառուցման աշխատանքները։ Իրանի եւ Հայաստանի կառավարությունները դեռևս 2011 թվականի դեկտեմբերին ստորագրել էին պայմանագիր Հայաստանին օժանդակություն հատկացնելու վերաբերյալ։ Ըստ համաձայնագրի, Իրանի կառավարությունը տրամադրել է Հայաստանի Հանրապետությանը 2 միլիոն դոլար որպես դրամաշնոր Իրանի հետ սահմանաբերձ բնակավայրերի, Մեղրի և Ագարակի շրջանների գազատարի կառուցման աշխատանքների համար։ Ծրագրի իրականացումը ընդհատվել էր 2012 թվականին Իրանական կողմից ֆինանսավորման դադարեցման պատճառով, այնուհետև այն վերսկսվել է 2015 թվականին և այսօր հասցվել է ավարտին։ Armenian Heritage Cruise 20-րդ Ամերիկայի հայ մշակութային միությունը 2017 թվականի հունվարի 20-ից 29-ը կազմակերպում է նավապտուի դեպի Կարիբյան կղզիներ, Royal Caribbean International նավով։ 20 տարի շարունակ այս մեծ աշխարհի մեջ ստեղծել փոքրիկ Հայաստան, հայկական երգ և երաժշտություն, հայկական ֆիլմեր և ներկայացումներ, հայկական ուրախ մթնոլորտ։ Առատ ուտեստեղեններ, ռեստորաններ, բարեր, ջիմ, կազինո, սիգար բար և զանազան այլ տեսակի հաճույքներ, ուրախ ժամանց երեխաների համար և մասնավոր զեղչ կներ։ Շտապեցեք ապահովել ձեր տեղեր այս փոքրիկ Հայաստանում վայելելու ընկրկնելի օրեր հայրենակիցների ջերմ մթոլորտում։ Ասիկա Թուրքս ենդ Քեյքոսի մեջը, երևակայեցեք նավու մեջը ինչեր գլլա, ասի բարդապես գղզի մնե, որ առաջին անգամ նեկուկան դարդեն հայացած է, հայացուցինք Թուրք ենդ Քեյքոս և պիտի գոչենք Armenia and Tekos. See ya! I'm so happy I met so many people. It was my first time cruise
and here, but I will definitely do it again. We are booking for next year. I love that so much. I didn't see anything wrong because I haven't been to any other cruise, but I think one complained too much food, I think. We should have less food. But I love it so much. If you tell me, ask me that, to say how happy I am, I can say 10 out of 10. Periegror darine gukank, vizikner shatlav jamana kunenan, arten nava hankis tuchitsu kazen in ziol redi gartsnen, or mam kaldari bidigernan kal noren. Arek yev karnik. We have tons and tons of friends that came this year, and we all came with our kids. So it's great. Տեղեր ապահովելու համար հեռաձայնել 866-447-0750 հեռախոսահամարով extension 108 և 102 կամ այցելեք armenianheritagecruise.com կայքը մանրամասն տեղեկություններ ստանալու համար։ Ուրեմն հիշեք, 2017 թվականի հունվարի 20-ից 29-ը Մայամի, Ֆլորիդայից մինչև Արոբա անմոռանալի օրեր բարեկամների ջերմ շրջանակում։ Վերջերս Փարիզի Circle de l'Union Interalis դահլիճում հայ հեղափոխական դաշնակցության բյուրոյի նախաձեռնությամբ դրամահավաք ճաշկերույթ էր կազմակերպված, որի ընթացքում հանգանակվել է 3,860,000 դոլար։ Հայ հեղափոխական դաշնակցության բյուրոյի ներկայացուցիչ Հրանտ Մարկարյանը նշել է, որ հայ դատի պայքարը անցյալի համար չէ, այն այսօրվա Հայաստանի անվտանգության համար պայքար է, պայքար հանուն Հայաստանի և հայության։ 250 հազարական դոլարի նվիրատվություններ են արել Գագիկ Ծառուկյանը և Սամվել և Կարեն Կարապետյանները, 150 հազար դոլար Սամվել Ալեքսանյանը, 100 հազարական դոլար Միքայել Վարդանյանը, Կարեն Վարդանյանը և Փյունիկ հիմնադրամը։ Հարգելի բարեկամներ, ձեր ուշադրությանն ենք ներկայացնում վերջին նկարահանումները սինեմատոգրաֆիկ ոճով։ Կարող եք օգտվել մեր ծառայությունից ձեր հարսանեկան ծննդյան մկրտության և այլ անձնական տոնակատարությունների համար։ Ամերիկյան խոշոր ընկերությունների ավելի քան 1200 աշխատակից, այդ թվում Google-ի և Twitter-ի, հրաժարվել են ստեղծել էմիգրանտների տվյալների արխիվ, որի անհրաժեշտության մասին բազմիցս է խոսել Միացյալ Նահանգների նոր ընտիր նախագահ Դոնալդ Թրամփը։ Միացյալ Նահանգների տեղեկատվական տվյալների ոլորտի հսկա կազմակերպությունները հիշեցրել են Թրամփին Հոլոկոստի և հայոց ցեղասպանության մասին, նշելով, որ այդ իրադարձությունները պատմության դասեր են, որոնք վկայում են այն մասին, որ տվյալները կարող են օգտագործվել ազգային և կրոնական հետապնդումների համար։ Մենք հրաժարվում ենք զանգվածային բռնագաղ ստեղծելու գաղափարից և դրանից բխող հետագա փորձանքներից, ասված է ուղերձում։ Ardzagang հեռուստաընկերությունը շարունակում է կազմակերպել ճանապարհորդություն դեպի Հայաստան։ Ինչպես համոզվել են Ardzagang-ի հետ նախկինում ճամփորդածները, դուք կմնաք հարմարավետ ու թանկարժեք հյուրանոցներում։ Ամեն երեկո առաջնակարգ ռեստորաններում կվայելեք ձեր ընթրիքը հայկական երաժշտությամբ երկու պարով։ Կայցելեք Հայաստանի տեսարժան վայրերը, կլինեք թատրոններում ու համերգասրահներում, ինչպես նաև երեկօրյա ճամփորդությամբ կմեկնեք Լեռնային Ղարաբաղ։ Եվ ամենակարևորն այն է, որ բոլոր պայմանները ստեղծված են ավելի փոքրիկ խմբով և ավելի ջերմ միջավայրում լավագույն ժամանցը անցկացնելու համար։ Եվ այսպես շտապեք զանգահարել Ardzagang հեռուստաընկերություն 201-944-2789 հեռախոսահամարով։ Վստահ եղեք, որ Հայաստան մեկնելու լավագույն ընտրությունը Ardzagang-ի հետ ճամփորդելն է, որը ձեզ համար արդեն նախապատրաստել է ամենահարմարավետ պայմանները։ Թուրքական Surface Defense հակերների խումբը նոր սիստեմ է մշակել, որով կարող են հակերները հարձակում գործել յուրաքանչյուր կայքի վրա և այն կործանել։
Երևանի հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի կայքը թուրքական հակերների ուշադրության կենտրոնում է, ինչպես նաև Գերմանիայի քրիստոնյա դեմոկրատական միության կայքը, որը գլխավորում է Գերմանիայի դեմոկրատական հանրապետության կանցլեր Անգելա Մերկելը։ Թուրքական Surface Defense հակերների խումբը մրցույթ է կազմակերպել երկրի լավագույն մասնագետներին հավաքագրելու համար, հայտնում է Էրմենի Հաբերը։ 61 տարեկան հասակում իր մականացուն կնքեց մեր հայրենակից Գառնիկ Ներսիսյանը, վշտի մեջ թողնելով կնոջը, զավակներին, հարազատներին և իհարկե իրեն ճանաչող հարգողներին։ Գառնիկ Ներսիսյանը մեր համայնքին հայտնի էր որպես դերասան, պարուսույց, արվեստով լեցուն մի անձնավորություն, որը երկար տարիներ մաս էր կազմել Թեքիան մշակութային միության Մհեր Մկրտչյան թատերախմբին, Հայ բարեգործական ընդհանուր միության Անդրանիկ պարախմբին և եղել է Նյու Յորքի երաս պարախմբի համահիմնադիր, այնուհետև ղեկավար։ Գառնիկ Ներսիսյանի ներդրումը մեծ է Նյու Յորքահայության մշակութային կյանքում, որտեղ արվեստ կար, Գառնիկն այնտեղ էր, ինչպես ինքն էր ասում, սիրում եմ արվեստը, իմ կյանքի իմաստն է։ Գառնիկի արվեստների հաջողության գագաթն իհարկե երաս պարախմբն էր։ Այս պարախումպը մենք կուզենք դիսիպլինով բարեն, ոչ թե միայն պարոյաբես կամ պարի ոտքի շարժումներով, այլ մտքով, որբեսի մտածեն հայ պար և պարեն և ծույց տան իպր հայ պար, ոչ թե բարեն իպր ծև, իպր ոտքի շարժում, բայդ պարեն, որ ապրեն պարի հետ։ Ես էր մեր ուզածի և կարծեմ այսօր ցույց տվեցին, որ կարող են անեն դա։
Հարգելի բարեկամներ, շարունակում ենք մեր հաղորդումը, եթերում Արձագանք հեռուստաընկերությունն է։ Profound messages always surprise us as we study and pray the scriptures. God's love and providence are endlessly scattered in His divine word. The Old Testament sets the stage for the New, while the New Testament redefines the Old in the light of Jesus. The writers of the New Testament knew the old and could now see how God kept his promises. Wait for the Lord, whose day is near. Wait for the Lord, be strong, take heart. It is important for us to look through the lens of the New Testament to fully appreciate the Old. In the Old Testament, as the Israelites traveled in the wilderness, they carried the Ark of the Covenant, the tabernacle, with them as a symbol of God's presence. Later, when the temple was built in Jerusalem, they came from everywhere to worship there because they believed God was in the temple. In Acts, we are reminded that we are the temple of the living God, and the Spirit of God dwells within us. Spirit of the living God, fall afresh on me. Spirit of the living God, fall afresh on me. As Dietrich Bonhoeffer said, it is only when we submit to the law as found in the Old Testament that it is possible to understand the meaning of grace as revealed through the life of Jesus. To bypass the law and come straight to the gospel, he believed, is to contradict the plan of God in history. In the following paintings inspired by studying the Old and the New Testaments, Lucy Janjigian, an accomplished artist, illumines these biblical parallels. Painting number one, Breath of God. The creation of the universe from Genesis is paralleled in Acts by the creation of the church that happened at Pentecost. In the beginning, when God created the heavens and the earth was a formless void, and darkness covered the face of the deep, while a wind from God swept over the face of the waters. God created order out of chaos. Day one, God separated light from darkness. Two, God separated the waters into sky and seas. Day three,
God created dry land with vegetation of all kinds. And God said, let the earth bring forth grass, the herb yielding seed, and the fruit tree yielding fruit, after his kind, whose seed is in itself upon the earth. And it was so. Day 4. Lights appeared in the sky, sun, moon, and stars. Day 5. God created living creatures in the sea, air, and on dry land. Day 6. Into Adam and Eve, God breathed the breath of life. Painting number 8. The new creation occurs in Acts with the celebration of Pentecost. Painting number 9. The birth of the church. When the day of Pentecost had come, they were all together, and suddenly there came from the sky a noise like a strong driving wind, and it filled the entire house, and they were all filled with the Holy Spirit. Painting number 10, Saved Through the Ark. God, through the ark, saved Noah and his family from the flood waters, just as we are saved through Jesus, our ark, through the waters of baptism. Painting number 11, Saved Through the Waters. The Israelites, a nomadic people escaping bondage from Egypt, experienced the miraculous saving waters of the Red Sea. Then Moses stretched out his hand over the sea, and the Lord swept the sea back by a strong east wind all night, and turned the sea into dry land. Then they wandered through the wilderness for 40 years. Jesus' journey into his ministry began in the waters of the Jordan River. At his baptism, symbolizing our freedom from the bondage of sin. After his baptism, Jesus was in the wilderness for 40 days. Painting number 12, Saved from Fear. Moses leads his people through the Red Sea on dry land, from bondage to freedom. In this painting, the disciples are in a boat with Jesus in the tempestuous Sea of Galilee. Jesus frees his disciples from the bondage of fear when he says, "Peace,
be still. In the waters below are the hands of God, ever present to uphold us. Painting number 13, God provides living water. The Israelites quarreled with Moses and said, "Give us water to drink." Moses cried out to the Lord, "What shall I do with this people?" The Lord answered, "Strike the rock, and the water will flow from it for the people to drink." So Jesus came to the town of Samaria at noontime, and he was tired. He sat at Jacob's well while his disciples went to buy food. A woman of Samaria came to draw water. Jesus said to her, "Give me a drink." "How can you, a Jew, ask me, a Samaritan woman, for a drink?" Jesus answered, "If you knew the gift of God and who is saying to you, 'Give me a drink,' you would have asked him, and he would have given you living water. Everyone who drinks this water will be thirsty again, but whoever drinks the water I shall give will never thirst." John's Gospel reminds us of the living waters which are available to all. Painting number 14, God provides sustenance. As the Israelites wandered through the wilderness, God daily provided for them. Dew was lifted, there on the surface of the wilderness was a fine, flaky substance, as fine as frost on the ground. When they saw it, they said to one another, "What is it?" Moses said to them, "It is manna, the bread that the Lord has given you to eat." Jesus tells his disciples to seat the hungry crowd that had come to hear him and to be healed. A young lad shared his 5 loaves and 2 fish. Jesus blessed them. The crowd of 5,000 were fed. Jesus said, "I am the bread of life. He who comes to me shall not hunger." Painting number 15, The Shepherd. The Lord's my shepherd, all but want. He makes me down to lie in pastures green. In his youth, David shepherded his father's flock. "The Lord is my shepherd, I shall not want. He maketh me to lie down in green pastures. He leadeth me beside the still waters. He restoreth my soul. Yea, though I walk through the valley of the shadow of death, I will fear no evil. For thou art with me, thy rod and thy staff comfort me." Painting number 16, The Good Shepherd. The Lord is my shepherd, I shall not want. He maketh me to lie down in green pastures. 1,000 years later, Jesus, who descended from the lineage of David, said, "I am the Good Shepherd. The Good Shepherd lays down his life for his sheep. I know my sheep, and my sheep know me."
Painting number 17, Passover leads to Eucharist. On the last night as slaves in Egypt, each Israelite household was to choose an unblemished male lamb, kill it, and put some of its blood on the doorpost of their houses. They were then to eat it that night with unleavened bread and bitter herbs. To this day, Passover is celebrated by the Jewish people. The angel of the Lord will pass over the Israelite houses that had blood of the lamb on their doorposts, and they were unharmed. Jesus' disciples prepared the meal in the upper room, commemorating the first Passover. Today, we celebrate the institution of the Eucharist on Holy Thursday and whenever we receive Holy Communion. While they were eating, Jesus blessed and broke the bread and gave it to the disciples, saying, "Take, eat, this is my body." Then he took a cup, and after giving thanks, he gave it to them, saying, "This is my blood, which is poured out for many. This cup that is poured out for you is the new covenant in my blood. Do this as often as you drink it in remembrance of me." Painting number 18, The Sail. Joseph, as depicted in the play Joseph and the Amazing Technicolor Dreamcoat, is shown here stripped of his father's gift to him. Joseph, one of the 12 sons of Jacob, was sold for 20 pieces of silver by his jealous brothers. Painting number 19. Jesus was sold by Judas, one of the 12 disciples, for 30 pieces of silver to the jealous chief priests. Human slavery, which has endured to this day, is seen as the horror it truly is. But God works through our sin to bring about divine results. Painting number 20, Sacrificial Lamb. Isaac and Jesus obediently carried the wood of sacrifice in order to fulfill their father's vision. In Genesis, Abraham put the wood for the sacrifice on his son Isaac's back. As Abraham looked about, he spied a ram caught by its horns in the thicket. So he went and took the ram and offered it up as a sacrifice in place of his son. Jesus walked this lonesome valley. He had to walk it by himself. Nobody else could walk it for him. He had to walk it by himself. Jesus, the Son of God, carried the wooden cross on his back. He is our sacrificial lamb. Painting number 21, Sacrifice Outside the City Wall. In Leviticus, we read that in order to atone for people's sin, a young bull was sacrificed, its blood sprinkled in the holy place. Its carcass was carried outside the camp and burned, so that it would not pollute the place where the people lived. How graphically this illustrates what took place at Calvary. As sinless Jesus, our final sacrifice, took our sins upon him, he was led and crucified outside the city wall. Painting number 22, Serpents in the Wilderness.
The serpent was the main god of the Canaanites, who worshipped many gods. That is why the Israelites were forbidden to associate with them, and were especially repulsed by the fiery serpents. The Lord sent poisonous serpents among the Israelites that bit them. Many died. They came to Moses and admitted that they had sinned and worshipped false gods. The Lord told Moses to make a bronze serpent and to put it on a pole. Whoever was bitten would look at the serpent of bronze and live. Jesus said, "Just as Moses lifted up the serpent in the wilderness, so must the Son of Man be lifted up, that whoever believes in him may not perish, but may have eternal life." How can a serpent be an appropriate symbol for Christ? How can a serpent represent Jesus, the sinless Son of God? It was Jesus who made the analogy. The snake can be a type of sin. In becoming sin, Jesus took upon himself the form of that cursed serpent in order to redeem us from our sins. Painting number 23, 24, and 25, Tearing of the Veil. Moses was instructed by God to make a curtain of blue, purple, and crimson yarns. This curtain shall separate for you the holy place from the Holy of Holies. When Jesus cried with a loud voice and breathed his last, at that moment the curtain of the temple was torn in two from top to bottom. This is a fresh new way Christ has opened for us by tearing the curtain, his human body, to let us go right into God himself. We do not need an intercessor. We have all been cleansed by Christ's blood. Through him, we have gained our freedom into new life. Jesus has broken down the dividing wall between Jews and Gentiles. Painting number 26, Jonah as a sign of the resurrection. But the Lord provided a large fish to swallow up Jonah, and he was in the belly of the fish 3 days and three nights. Jesus said, "For just as Jonah was 3 days and three nights in the belly of the sea monster, so for 3 days and three nights the Son of Man will be in the heart of the earth." On the third day, Jesus rose from the dead. The tomb is empty. Painting number 27, The Miracle. Daniel survived an entire night in the lion's den. Miraculously, by next morning, he was still alive. When King Darius came to the den of lions, he cried out anxiously, "O Daniel, servant of the living God, has your God, whom you faithfully serve, been able to deliver you from the lions?" Daniel answered, "O king, my God sent his angel and shut the lions' mouths so that they would not hurt me." The greatest miracle, the resurrection. When the women came to put spices on Jesus in the tomb, they were amazed by what they saw.
The stone had been rolled away, and the angel said to the women at the tomb, "Do not be afraid. I know that you are looking for Jesus who was crucified." Painting number 29, Resurrection. He is not here, for he has been raised. This series of paintings allows us to see the signs of God's love in the Old Testament, leading to the final revelation of his love in Jesus. From Genesis to Noah, Abraham, and finally to Jesus is a continuum of our salvation's history. It is as though Jesus' life on earth is a golden thread unifying the two testaments, fulfilling God's promises. God's mystery in Christ was finally revealed. Glory be to God. Alleluia. Amen. Արձագանք հեռուստաընկերությունը ձեզ է առաջարկում իր բազմապիսի ծառայությունները, պատրաստել վիդեոկլիպներ արվեստագետների, երգիչ երաժիշտների, մասնավոր բիզնեսների համար, որով կարող է գովազդել ձեր գործունեությունը տարբեր տեղերում։ Արձագանքից գործող արա վիդեո ֆոտոստուդիոն նկարահանում է Հարսանյաս, Ծննդյան, Մկրտության և այլ անձնական տոնակատարություններ։ Վիդեո և ֆոտո պատրաստում է գեղեցիկ ալբոմներ, շնորհակալական քարտեր։ Արձագանքը սիրով կարող է շնորհավորել ձեր կյանքի հիշարժան իրադարձությունը իր հեռուստաէկրանից, հաճելի պահեր պատճառելով ձեզ և ձեր հարազատներին։ Այնպես որ հիշեք, Արձագանք իր բազմապիսի առաջարկներով սպասում է ձեզ։ Իսկ այցելելով www.vimeo.com/aravideophoto կարող եք ծանոթանալ վերջին աշխատանքներին սինեմատոգրաֆի ոճում։ Արձագանք հեռուստաընկերությունը իր խորին շնորհակալությունն է հայտնում նոր տարվա և Սուրբ Ծննդյան տոների հետ կապված նվիրատուներ Տեր և Տիկին Վիլիկ և Կարինե Փարաջյաններին, Տեր և Տիկին Ջակ և Սյուզի Դոստուրյաններին, Տեր և Տիկին Վալոդիա և Դիդի Մահտեսյաններին, պարոն Վազգեն Խորոզյանին, Տիկին Աննա Մինտանջյանին, Տիկին Անիկ Պողոսյանին իրենց առատաձեռնության համար։ Մենք դա շատ բարձր ենք գնահատում և ցանկանում ենք, որ 2017 թվականը նրանց համար լինի առողջության, հաջողության և երջանկության տարի։ Այսքանով ամփոփում ենք մեր հաղորդումը ձեզ նվիրելով երաժշտական տեսահոլովակ։ Ցտեսություն, մինչ նոր հանդիպում, հաջողջ շաբաթ։
ahon Yes govercumem champa Govet kumem champatarevo Do zaramarali imahaya jogavu Taraban kako shate Havana Berani Savi Mechadaja Norica Promes Havatum Noris Kavortinera Svi noric me sama Sur povic cahko Naranc garunki Vorbi divat svi noric me sama Daža Norica promes Havatum Stalis Hazar